Ողջույն մեր սովորական թողարկման փոխարեն մենք ժամանակավորապես սկսում ենք fake-երի wars։ Հատ-հատ բացահայտելու ենք բոլոր ստերը, որ հորինում ու տարածում են մեր ամենանհաջող հարևանը։ Խոսելով CNN-ի հետ, Իլհամ Ալիևը առաջին անգամ ընդունեց Թուրքիայի F-16 գործանիշների ներկայությունը Ադրբեջանում։ Այն նույն F-16-երը, որ թե Ադրբեջանը, թե Թուրքիան ամեն առիթով հերքում են, որ այնտեղ կա։ Եվ այդպես էլ կշարունակվեր, եթե օկտեմբերի 3-ին համացանցում Գանջայի ռազմական օդանավակայանի արբանյակային լուսանկարները չհայտնվեին։ Ու իհարկե շատերի մոտ ցանկությունը առաջանում մտցնել այդ լուսանկարները Ադրբեջանի աչքը։ Եվ ոչ միայն, բայց այդպիսի հնարավորություն դեռևս ընձեռվեց միայն CNN-ի լրագրողին հարցազրույցի ընթացքում։ Ադրբեջանի աչքի հետ հարցազրույցի ընթացքում։ Մենք արբանյակից արված լուսանկարներ ենք տեսել, որոնցից պարզ է դառնում, որ ձեր ռազմավազաներից առնվազն մեկում տեղակայված են թուրքական F-16-եր։ Դուք F-16 ձեռք չեք բերել։ Հիմա ճիշտ եմ, որ F-16-երը տեղակայված են, ինչը նաև նշանակում է, որ Թուրքիան էապես օժանդակում է Ադրբեջանին։ Ես համաձայն եմ, երբ ասում եք, որ տեղակայված են։ Այդ F-16-երը եկել են Ադրբեջան զորավարժություններին մասնակցելու։ Այսինքն ասում եմ, որ կան, բայց այն սիրուն սերվանդի մեջ ինչ-որ դրված են ու չեն օգտագործվում։ Ու նկարի մեջ էլ իրոք պարկովկա եղած են։ Դե իրականում շատ դժվար կլինի արբանյակից նկարել F-16-ի թռիչքը ընթացքում, որտեվ դա ինչ-որս մեծ լղոզված գիծ է ստացվելու, բայց բարեբախտաբար ինքնաթիռների տեղաշարժը վերահսկում են ռադարների միջոցով, ինչի ապացույց հայկական կողմը տեղադրել էր դեռ մի շաբաթից ավել առաջ։ The press secretary of the Armenian Ministry of Defense, Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը սեպտեմբերի 30-ին տեղադրել է flight radar-ի տվյալները, որտեղ երևում է F-16-ի տեղաշարժը միջև հայկական Su-25-ի խոցումը։ Իսկ որտեղից է ծրվում եւ ուր է վերադառնում այդ կործանիչը, ճիշտ է նույն Գյանջայի օթակայան։ Ունենք ապացույց, որ կործանիչները կան, ունենք ապացույց, որ առնվազն մեկը թռել է ու իջել է այդտեղ։ Ու հիմա պարզ տրամաբանությունը արդյոք չի ենթադրում, որ թուրքական օթանավը մասնակցել է պատերազմին, եթե իհարկե դրանով չեն ընթրել, ասենք, շաուրմա առնելու հետ գալու։ Պարզ տրամաբանությունը, այո, բայց Ալիևի մոտ մի քիչ ոնց ասեմ, իրատուկ տրամաբանությունը։ I want to tell you about one Armenian fake. Ուզում եմ մի հայկական fake-ի մասին ձեզ պատմել, որը իրանք առաջին օրերից տարածեցին։ Իբր թուրքական F-16-ը խոցել է հայկական Su-25։ Սա fake լուր է, ու մեզ մեղադրողները հիմա պետք է ներողություն խնդրեն, որովհետև ըհը, այ հիմա իր անհերքելի ապացույցն է բերում։ Շատ ուրախալի լսում ենք։ Now should apologize. Սա fake լուր է, ու մեզ մեղադրողները հիմա պետք է ներողություն խնդրեն, որովհետև բոլորը գիտեն, որ սա fake է։ Okay, մենք pause-ա տանք։ Մի հատ բոլորս մարսենք այս մարդու դրամբանությունը։ Լուրը fake է, որովհետև բոլորը գիտեն, որ լուրը fake է։ Այս մարդն ինձ մեջը խնդիր ունի։ Այդ կոնսիլիումը հետո ցույց կտա, բայց արդյոք այդ նույն դրամբանությանից օգտվելով մենք էլ կարող ենք պնդել, որ ինքը հանցագործ ու ահաբեկիչ է, որովհետև բոլորը գիտեն, որ ինքը հանցագործ ու ահաբեկիչ է։ Դե ինչու ոչ ուղղակի CNN-ով պետք չի, ինչևէ մի բանում նա չեր խափում։ Համատեղ զորավարություններ իրոք եղել են ու մենք փնտրելիս մի տեսանյութ գտանք։ Թուրքական F-16-երը իսկապես կան։ Բայց կար նաև բոլորովին այլ բան, անմարդկային, դաժան, անտանելի մորթոցի։ Մորթոցի։ Այո, ադրբեջանական նվագախումբը քոր դանակով մորթում էր Թուրքիայի օրներքը։ Ակայջներս, ակայջներս։ Ռուսի ասած F-16-ից նա ու խնաստուպիլ։ Մնացեք մեզ հետ, մենք որսալու ենք ու բացահայտելու նորա նոր fake-եր։